Gagik Harutyunyan. Gagik. Կոմիտասն մի առիթով ասել է, որ հայլեզուն ունի իր հնարավորությունը, ուստի և իր երաժշտությունը, արդյոք ազդեց
քո մեկնաբանությունն ու քո մեկնումը այս ամեն ինչի ժյուրի անդամների վրա։ Գագիկ, լսենք Գարիկին։ Կոմիտասը, երբ որ ասել է այդ ամեն ինչը, հայ լեզուն այն ժամանակ այս վիճակում չէր, դրա համար էլ ասել է, եւ ճիշտ է եղել ժամանակին։ Ես փշակաղված եմ, որովհետեւ նման բան վերցնել եւ նման պատասխանատվություն վերցնել, նման բան վստահել եւ նման խնդրի տակից դուրս գալ, ես կարծում եմ, չգիտեմ, բացի քեզնից էլ ով կարող էր մեր պրոյեկտում ապրես, բրավո։ Շնորհակալություն, մարտով այս երգը կատարել է եւ ում շուրթերից էլ ենք մենք Իրիկնյակը դուսա եկալ լսել։ Անդրե, ես շատ ուրախ եմ, որ գորը ընտրել է հենց այս, սա երգ չի ինձ համար, սա դիեզերք է, որովհետեւ ինքը 3 զորագույն կոմպոզիցիաների ծարված է մի աշխատան Գրիգոր Առաքելյանին եմ ուզում ծափահարել, որովհետեւ նա ֆանտաստիկ է զգացել այս ամեն ինչը, իսկ Գագիկը անց 14 տարի ինձ այսպես չէին ծափահարում սկզբում, որովհետև շատ էին քննադատում, որ ես 24-ից ցածր խմբում էի այդ ժամանակ։ Երբ որ ես երկեցի այս երգը, ես շատ ուրախ եմ, որ այսօր հնչեց, եւ դու շատ գեղեցիկ զգացիր, յուրովի զգացիր, քո ձևով զգացիր եւ քո ձևով մեկնաբանեցիր։ Ես շնորհավորում եմ ձեր տանդեմը, քո եւ Գորի։ Բարգալցուն Անդրեն։ Էմի, քո խոսքը։ Սա երևի թե այն ամենաուժեղ էներգետիկա ունեցող երգերից է, որի ժամանակ երբ սկսում են հնչյունները եւ դրանք լիարժեք են հնչում, ուղղակի ուրիշ ոչինչ, ոչ մի բանի վրա ուշադրություն չես դարձնում։ Այս պահին ես հասկացա, որ ես իրոք ոչինչ չունեմ ասելու, որովհետեւ ես այդքան երգի մեջ էի եւ այդքան լիարժեք էր ամեն ինչ։ Ես ուղղակի կասեմ, շատ գեղեցիկ ելույթ էր, շնորհավոր։ Շնորհակալություն։ Գոր հայերի համար շատ նվիրական նյութի է իր անդրադարձել եւ ստացար այն, ինչ պատկերացնում էիր։ Գագիկը փոխանցեց նաեւ քո տեսանկյունը։ Շնորհակալություն Գագիկին նախիզախության համար, որ համաձայնվեց կատարել հենց այս տարբերակում։ Շնորհակալություն Անդրեին, քանի որ նա շատ դժվարին ճանապարհին էր կանգնել 14 տարի առաջ։ Շատ դժվար է լինել հայ եւ շատ դժվար է լինել առաջներք։ Ես պատկերացնում եմ, խեղճ Քրիստոֆոր Կոլոմբոս եթե հայ լիներ, նա ամբողջ իր կյանքում կտարապեր։ Այ Անդրեն տվյալ պահին նաեւ մեր իմ ու Գարիկի շատ մտերիմ ընկերների դիետիպիկասո խմբի նման այդ առաջնակներից էր, որը որ փորձեց մեր միջնադարյան երաժշտությունը այլ տեսակետից դիտել եւ թե ինչքան են իրենք կարկոցվել, գիտեն միև նրանք, միայն նրանք, եւ 14 տարի հետո, երբ որ Գագիկը սա կատարում է, մենք համարում ենք սա արդեն դասական ինչ որ բան։ Շնորհիվ Անդրեին, եկեք ծափանենք նախ Անդրեին, շնորհակալություն։ Ինչ վերաբերում է Գագիկին, Գագիկը մի շատ կարևոր երկիչի համար շատ կարևոր գիծ ունի, նա կարում է լսի եւ ընկալի, ինչ են իրան ասում։ Երբ որ մենք սկսել ենք աշխատել այս երգի վրա, Գագիկի համար շատ դժվար էր, քանի կար արցախյան բարբար, կար մեջտեղը, որը որ պետք է մի քիչ ավելի տղամարդու նման երգել, եւ կար վերջի այդ տեզերքի այդ կատարսիսի կտորը։ Եվ միչև ես Գագիկին հասկացեցի, որ մենք ունենք 3 տարբեր աշխարհներ, որոնք որ 3-ը մեկում են, եւ դա սուրբ երյակն է մեր իրականում։ Այդ պահից սկսած արդեն Գագիկը սկսեց ընկալել եւ նրա մոտ կատարսիսը կատարվեց եւ մենք տեսանք, թե ինչ եղավ բեմ։ Շնորհակալություն, հաջողված է։ Շնորհակալություն, շնորհակալություն Գոր։ Ռեկավարնել էր Գո, մենք հիմա ուզում ենք հասկանալ քո զգացողությունը բեմի վրա այս երգի ընթացքում։ Նախ շնորհակալություն, որ ես հնարավորություն ունեցած այս երգը կատարելու, որովհետև ճիշտ ասած ես սկզբից չէի պատկերացնում, որ կերկեի հորովել այս տարբերակով արցախյան բարբարով, բայց ես ուրախ եմ, որ աշխատեցի, հաղթարեցի այդ պատնեշը, այսպես կոպիտ ասած։ Շնորհակալություն Գոր Գլումովից, բոլոր անդամներից։ ես ուղղակի, չգիտեմ, այս երգի մեջ եմ մնացել դեռ դուշանակ։ Դուս մի արի, ուրեմն ես քո փոխարեն պարզապես կհիշեցնեմ, որ 09 համարին մենք պետք է
Քվեարկենք շատ ակտիվ, որպեսզի այդ բնավորության գիծը, որը նշեց Գոռը, աշխատասիրությունն ու լսելու ունակությունը շարունակվի այս նախագծի շրջանակներում։ Գագիկ, 09-ը համարի ներքո։ Շնորհակալություն։